ավելի լավ օգտագործեցիր գոլային պահերը Էբերտ Կարդոսո, Էզակուասի եւ գոլ։ Գոլ վանակրկին առաջ է անցնում հաշվի մեջ, այնտեղ սխալ տեղի ունեցավ, եթե չեմ սխալվում, Կասպարովը սխալվեց եւ Էբերտ Կարդոսոն փոխարինման մտնելուց հետո առաջնությունում իր երրորդ գոլային փոխանցումն է կատարում։ Այո, այո, փորձառու դարպասապահ սխալվեց այստեղ, կարող է պատահել իհարկե, նույնիսկ նման վարպետ դարպասապահը կարող է այսպես սխալվել, ինչ արած, պատահում է։ Եվ Էզակուասի Վիլֆրեդ 4-րդ գոլն է խփում ընթացիկ առաջնությունում, Էբերտի 3-րդ գոլային փոխանցումը եւ Վանը հաղթում է այս պահին 2-1 հաշվով։ Ցավ